հարգելի հերինակիցներ, ինչպես տեղյակ եք, մի խումբ հայ զինվորներ պարզապես դուրս են վռնդել ադրբեջանցիներին հայկական տարածքներից։ Այս մասին շատ է խոսվել և այս իրադարձությունը իսկապես շատ մեծ հսկայական արձագանք է գտել ոչ միայն Հայաստանում, այլ նաև նրա սահմաններից դուրս։ Այս դեպքին են անդրադարձել բազմաթիվ հասարակական քաղաքական գործիչներ, հատկապես Ռուսաստանում։ Հարգելի հայրենակիցներ, այս թեմային է անդրադարձել նաև հայազգի բարեկամներից Վլադիմիր Սոլովյովը, ով իր հաղորդման ժամանակ խոսելով տվյալ դեպքի մասին շատ կոպիտ է արտահայտվել ադրբեջանցիների հասցեին և խոսել ճշմարտության մասին։ Ներկայացնում ենք այն ձեր ուշադրությանը, Սոլովյովը ասել է. Բարեկամներ, գիտեք, ես ուզում եմ ձեզ պատմել մի դեպքի մասին։ Երեք աշկովս ընկավ մի լուսանկարների խումբ, որտեղ երևում էր, թե ինչպես էին ադրբեջանցիները անհոգ և առանց որևիցե մի վախի եկել ու Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքներում տեղադրել էին իրենց վրանները ու այնտեղ հաստատվել։ Դա առաջին հայացքից իսկապես աբսուրդային էր թվում։ Ես մի փոքր չհասկացա, թե ինչ է կատարվում, միթե նման բան հնարավոր է, հատկապես այն ժամանակ, երբ Ադրբեջանի և Հայաստանի միջև ոչ վաղ անցյալում տեղի ունեցավ պատերազմ։ Ինչպես է կարելի, որ թշնամի պետությունը գա և դիրքավորվի իր հակառակորդի տարածքում։ Ես իհարկե գիտեմ վերջին շրջանում Ադրբեջանի կողմից կատարված գործողությունների մասին, երբ նրանք ցանկանում են, որպեսի Հայաստանի և Ադրբեջանի սահմանները վերագծվեն, քանզի Ադրբեջանը համարում է, որ ինքը ոչ թե Սովետական Միության ժառանգորդն է, այլ Ադրբեջանի առաջին հանրապետության, և այստեղ կա որոշակի խնդիր, քանզի թե հայկական և թե ռուսական քարտեզներով այն տարածքները, որը Ադրբեջանը համարում է իրենը, իրականում հայկական են։ Բարեկամներ, իսկապես այդ նկարները նայելուց երևում էր, թե ինչպիսի անհոգությամբ և ինքնավստահությամբ էին ադրբեջանցիները եկել և տեղադրելով իրենց վրանները հաստատվել կարծես թե գտնվում են իրենց տանը։ Սակայն երեկոյան մի տեսանյութ պարզապես պայթեցրեց մամուլը և համացանցը, որտեղ մի խումբ հայ զինվորականներ շատ կոպիտ ձևով դուրս հրավիրեցին ադրբեջանցիներին իրենց տարածքներից։ Բնականաբար սա առաջին հայացքից կարող էր դիտվել որոշակի ագրեսիայի դրսևորում, եթե մարդը չգիտի իրականությունը։ Սակայն իրականությունը և ճշմարտությունը այն է, որ հայերը վերջապես կատարեցին իրենց պարտքը։ Արդեն երկու շաբաթից ավել է, ինչ Ադրբեջանը սադրանքների է դիմում։ Ես պետք է անկեղծ լինեմ, ես Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալևին շատ երկար տարիներ հարգել եմ, թե որպես մարդ և թե որպես քաղաքական լուրջ գործիչ, սակայն վերջին դեպքերից հետո ես արդեն սկսում եմ շատ լուրջ կասկածել իմ ենթադրությունների և վերաբերմունքի համար։ Ես կարծում եմ, որ հայերը շատ ճիշտ են արել, և եթե նրանք նման գործողության դիմեին դեռևս ավելի շուտ, դեռևս երկու շաբաթ առաջ, ապա Ադրբեջանը կհասկանար, որ նրանց սադրանքները չի անցնելու։ Հակառակ դեպքում հայտնի փաստ է, որ եթե դու ենթարկվում ես շանտաժիստի ասասներին և խաղում նրա գծած օրենքներով, ապա դու այնտեղ պարզապես հնարավորություն չունես հաղթելու, և սա իսկական դաս պետք է լինի Ադրբեջանի այն սպաների, այն գեներալների համար, ովքեր որ նման խիզախությամբ և հպարտությամբ իրենց զինվորներին ուղարկում են Հայաստանի սահմանները։ Բարեբախտաբար այդ ընթացքում զոհեր չեղան և հայկական կողմը կարողացավ դրսևորել սառնասրտություն և մի քանի անգամ գերազանցելով ադրբեջանցիներին գետ մի կրակոց չարցակեց, ինչը խոսում է նաև հայերի մեծակության մասին։ Սակայն ես նաև դեմ չեմ այն բոլոր համոզմունքներին, որ արտահայտում են իմ հայ ընկերները, որ իրականում պետք էր այդ ժամանակ ոչ թե վռնդել ադրբեջանցիների այդ ստորաբաժանմանը, այլ հարկավոր էր գերի վերցնել այն բանի համար, որ Ադրբեջանում, ինչպես հայտնի է մինչ այսօր էլ, պատերազմից ավելի քան 6 ամիս անց Ադրբեջանում պահվում են հայ ռազմագերիներ, և եթե հայերը
այդ դեպքի ժամանակ գերի վերցնեին, ապա դա թույլ կտար, որպեսի ապագայում գերիների փոխանակումը լինել ավելի հեշտ եւ ավելի հարդ, քանզի ինչպես հայտնի է, Հայաստանը ամբողջությամբ կատարել է իր առջև դրված պարտավորությունները եւ ամբողջությամբ վերադարձրել է իր մոտ գտնվող գերիներին, ինչը չի կարելի ասել Ադրբեջանի համար։ Ես նորից եմ կրկնում, սա իսկական դաս թող լինի Ադրբեջանի իշխանությունների համար, որ միշտ չէ, որ հայերը կարող են նման համբերատարություն դրսևորել, եւ աստված մի արասցե, մի օր էլ կարող այդ մարդկանց համբերությունը հատի եւ հնչեն կրակոցներ, ու Հայաստանի սահմաններում Հայաստանը ունի բացարձակապես բոլոր իրավունքները դիմելու ռազմական գործողությունների։ Դրանից հետո, եթե Ադրբեջանը փորձի ռազմական ինչ-որ սադրանքների դիմի եւ լայնածավալ թեկուզ եւ կայծակնային պատերազմ սկսի Հայաստանի դեմ, ապա ես կարող եմ վստահ ասել, որ դա նրան չի հաջողվի, քանզի այս դեպքում արդեն գործին պարտավորված եւ ստիպված կխառնվեն թե ՀԱՊԿ-ը եւ թե հատկապես Ռուսաստանի դաշտությունը, ով համարվում է Հայաստանի Հանրապետության ռազմավարական դաշնակիցը։ Եվ այստեղ երկու կարծիք լինել չի կարող, եթե Ղարաբաղի հարցում կար տարակարծություններ, որ Ղարաբաղը չճանաչված պետություն է եւ ՀԱՊԿ-ը այնտեղ պատասխանատու չէ, ինչպես նաեւ Ռուսաստանը, ապա Հայաստանի դեպքում դա չի անցնելու։ Չմոռանանք նաեւ, որ Ադրբեջանը լկտիությամբ խախտելով բոլոր միջազգային իրավունքները բավական չէ եկել եւ մտել է Հայաստանի տարածքներ, մի բան էլ զենքով եւ զրահով ու նման անհոգության վրաներ տեղադրել ու հաստատվել այնտեղ, կարծես թե իրենց պապական հողերն են։ Եվս մեկ անգամ ուզում եմ կողմերին հորդորել, որպեսի գնան բանակցությունների, գնան խնդրի կարգավորման առանց ռազմական խնդիրների ստեղծման, բայց եթե Ադրբեջանը շարունակի նման քաղաքականություն որդը գրելը, ես կասկածներ ունեմ, որ գուցե մի օր էլ լինի անսպասելի եւ անկանխատեսելի հետևանքներ, ինչից որ զղջալու է ոչ միայն Իլհամ Ալիևը, այլ նաև ադրբեջանական զինված ուժերը, եւ դա իր հերթին կբերի հսկայական բողոքի ակցիաներ, քանզի եթե նրանք չեն կարողանում պատշաճ կազմակերպել իրենց զինվորների անվտանգությունը, եւ այսօր հայերը նրանց ուղակի քաշքշելով դուրս են վռնդում իրենց տարածքներից, ապա բացառված չէ, որ վաղը հայերը օգտվելով իրենց իրավունքից կարող են շատ հանգիստ կրակ բացանել եւ կրակի միջոցով ադրբեջանցիներին դուրս հրավիրել կամ ինձ տարածքներից կամ էլ այն կյանքից, որտեղ որ նրանք այժմ գտնվում են ուղարկելով այլ աշխարհ։ Բոլոր դեպքերում ես հույս ունեմ, որ Ադրբեջանի նախագահ կգտնվի առավել խոհեմ, չի գնա նորից ու հերթական սադրանքների եւ վերջապես գիտակցելով, որ խաղում է կրակի հետ, կդադարի նման արկածախնդրություն դրսևորելը։